Երևանում ի՞նչ խնդիր կառանձնացնեք։ Ոչինչ, լավ է։ Այս վիրուսը վերջանա, ամեն ինչ շատ լավ է։ Չկա խնդիր, ինձ թվում է։ Խնդիր չունի Երևանը։ Աշխատանք։ Հիմնական խնդիրը այս վարակի հարցն է։ Տրանսպորտի խնդիրը առկա խնդիր է, եղել է եւ դեռևս կա։ Մաքրություն։ Շուրջ բոլորը խնդիրներ։ Խնդրավոր խնդիր չկա, ի՞նչ խնդիր։ Էլի աղբի տարհանումը չի բավարարում, ճիշտ է, որոշ շրջաններ մաքրվել են, չենք համատի անցած տարվա հետ, բայց էլի կա բան, որ այն չէ։ Հետո ճանապարհները միշտ չէ, որ ճիշտ ճանապարհ են քանդում սարքում։ Մաքրությունը, տրանսպորտն էլ։ Շատ է, խնդիրները շատ են։ Դե հա ինքներդ եք տեսնում մաքրությունը։ Տրանսպորտի մաքրության մասին։ Չեմ կարող ասել։ Մտահոգվող խնդիրը մեր այս հիվանդությունն է եւ մաքրությունը, ես դες ասեմ մնաց։ Մաքրության, շրջակա միջավայրի եւ մի քիչ էլ կանաչ տարածքների։